Հարգելի լրագրողներ, հարգելի ժողովուրդ, մենք այսօր ականատես ենք իրական ինչա կատարվում մեր հայ ժողովրդի հետ։ Մարդիկ, որոնք Արցախի անունը տալով, Արցախի զոհաբերած այդ տղորց արյունով եկել են իշխանության, այսօր հրաժարվում են Արցախից, այսօր հրաժարվում են ընդհանրապես Արցախի հետ վերադարձի կամ Արցախի ժողովրդի իրավունքից։ Մենք ասում ենք չեք կարողանալու, խոսք եք տվել, պատասխան պիտի տաք։ Այդ պատասխանի հետևից էլ մենք եկել ենք։ Եթե այդ հանձնաժողովը ձևակերպել է այդ պատերազմի պարտության պատճառները ներկայացնելու, հանրայնացնելու, ուրեմն դուք պարտավոր եք այդ բոլորը անելու։ Եթե չէ, առաջին մեղավորը եղել եք, առաջին մեղավորից հետո կրկնապատկվելու եք ելի ձեր մեղավորությունը ու այս գալիք ընտրությունների ընթացքում ձեր մտավախությունները ներկա իշխանության ներկայացուցիչներ ներողություն խնդրելով չի հասնելու, ներողություն խնդրելով Արցախ հանձնեք, ներողություն խնդրելով 5000 զոհ տան, ներողություն խնդրելով տարածքներ կորցնեն, ներողություն խնդրելով մեր իրավունքները մեզանից խլեք, վաճառեք, թուրքի թեզը տանեք, այդ ներողության բան չի, այստեղ արժանապատվության հարց է։ Եթե դենք ներողություն խնդրելով գնալու եք, եթե ձեր մոտ ստացում է ներողություն խնդրելով ձեր կարգավիճակը մի ձևի փրկելու, հիմա ասում եք ներողություն խնդրեք, ռադներդ քաշեք։ Այդ էլ հանրության կողմից ներկայացրած բանաձևն է, մոտեցումներն է։ Այնա տեսնում եք դուրս եք գալիս, փողոցներ եք գնում, ժողովրդի հետ եք շփվում, ժողովրդի ման եք գալիս, մոտենում եք ժողովրդին, բարևում եք, ժողովրդին ասում եք մոտիկացեք, չկա տես բան։ Դուք իրական տեսնում եք հանրության բանը ձեր նկատմամբ։ Այսօրվա այս ակցիան, սա ոչ թե ինչ որ բանա, որ ասում է խոսքեր, բարերա, որ դրա հիման վրա էլ տենց բավարարվենք մնաք, չէ, մենք այսօր ուզում ենք վաղվա ապագան տեսնենք ինչա մեզ սպասվում։ Այսօր ինչ խոսում է Ալիևը, նույն խոսուտը օգտագործում են սրանք։ Դա մեր արժանապատվության, մեր հայ լինելու, մեր հայ ապրելու, կրոնական պատկանելիության առաջի վտանգն է։ Ուրեմն դուք մեր ներքին թշնամի համար մեկ հենց դուք եք։ Դրա համար մեկ պահանջատեր ենք, սպասում ենք, պահանջելու ենք, դուրս եկեք։ Անդրանիկ Քոչարյան դոշ է իր խփում։ Առավոտի ցիրիկուն համբերեք, անհետ կորածներին ասում եք համբերեք, այս բանը ձևակերպումը դրա համար է, որ ժամանակի ընթացքում պարզաբանեք, զոհվածների ծնողներին ասում եք համբերեք, Արցախը կորցրած, տունս հայրենիքս կորցրած եկած տեղ ասում եք համբերեք, համբերությունն էլ կա ժամանակ, այդ ժամանակն էլ լրացրել է։ Հիմի այսօրվա պարագայում ամեն մեկը պարտավոր եք, նորից եմ ասում, ծառայում եք ժողովրդին, ուրեմն պարտավոր եք, իշխանության եք վազել գնացել աթոռներ զբաղեցնելու, ուրեմն պարտավոր եք։ Այդ պարտավորության հիման վրա ամեն մեկը դուրս պիտի գաք հանրային ձևակերպումով հիմնավորած ներկայացրեք ինչի պատճառների հիման վրա եղել Արցախի հանձնումը, Արցախի պարտությունը, դուք եք պատասխանատու, համար մեկ պատասխանատուն էլ մինչև այսօր էլ դուք եք, չփորձեք այդ պարտությունը ժողովրդի վզին գցեք, չփորձեք այդ, որ ասում եմ այսօրվա ձեր այդ սուտ խաղաղության թեզը, որ առավոտը ցիրիկուն դուք դրա մասին խոսում եք, այսօր այդ խոսույթը փոխել եք պատերազմով։ Ինչ պատերազմի մասին։ Սրանից մի քանի ժամանակ առաջ դուք ասում եք, որ Արցախը տվել եք անկախություն ձեռք բերել։ Այդ անկախությանը ինչ պատերազմի վտանգ պիտի բանանի։ Ուրեմն այդ պատերազմ բերողներ եք դուք, սեպտեմբերի պատերազմ բերողներ եք դուք լինելու, ու ինչ պատերազմի հրահանգողներ դուք եք լինելու։ Ուրեմն պիտի պատասխանեք հանրության առաջ։ Մի հատ ավտոբուս եք նստել, առավոտը ցիրիկուն, մի հատ փոքր քարտեզ, մինչև ձեր գալ այդ քարտեզ ավելի մեծ էր։ Այդ ձեր բանը կառավարման ընթացքում այդ հասցրել եք այդ քարտեզին, այսօր այդ ավտոբուսով տեսնել են գնում, մեզ ընտրեք կամ չընտրեք պատերազմ անելու։ Դե իմի կրակ ընկնեք, որ այդ ավտոբուսը գնա վթարի ենթարկվի, սաղդ մեռնեք, էլի պատերազմ պիտի լինի։ Դե լուրջ ճիշտ չեմ ասում, հոկրակը չընկաք սրանց ղեկավարության իմի այսօր այդ խոսույթով է ժողովրդին ստիպելով կամ ժողովրդին վախցնելով պատերազմ։ Այն ժողովուրդը, որ պատերազմներ անցել, տեսել է պատերազմներ, հաղթահարել է այդ պատերազմները, ոչ թե ձեր օրոք դուք պարտություն եք տարել այդ պատերազմին։ Հիմա նորից եմ ասում, պարտադիր այս պատերազմի պատճառները ձևակերպած այդ բանը, այդ կազմը պիտի ամեն ձևի ներկայացնի մինչև ընտրությունները։ Մինչև ընտրությունները, ոչ թե մեկ ընտրություններով, մինչև ընտրությունները հստակ պատասխաններ չստանաք, ուրեմն իրական դավաճանության, իրական պատասխանատվությունը դուք եք։ Ուրեմն մեղքուն եք դրա մեջ, եթե չեք բացահայտում։ Ուրեմն ավելի մեծ ամասության փայ ձեր պարտության, ձեր այդ պատճառների մեղք փայը ձեր վրա է, ձեր վզի վրա է։ Եթե օրինակ չհրապարակեն կամ չտան այնպիսի պատասխան, որը ձեզ կգոհացնի։ Նորից ստեղ ոչ թե ինձ գոհացնելու համար եմ ես այսօր եկել ստես, դա իմ արժանապատվության հետ կապված հարց է։ Ովքեր էին մեղավորներն ու իրական պատասխան
Ես այս հանրությանն ենք մենք կոչանում, ես ժողովուրդ հաշտները բացեն, հանրային ճնշման ձևակերպումով մենակ կարանք մենք մեր հարցերի պատասխանները ստանանք։ Մենակ հանրային ճնշման, որովհետև աչոձախ սաղ փողեր են ծախսում, փողերով մարդկանց առնում են, փողերով մարդկանց լրացնում են։ Մենք այդ փողի զոհն ենք դարել նորից կրկնապատիկ, այդ փողի զոհը չպիտի դառնանք։ Ինչ եք անելու ձեր պատասխանը, ես նորից եմ ասում, ավելի լավ է արժանապատիվ մեռնեմ, քան գնամ ծնկաչոք սրանման թուրք համետ կամ իմ պատմական դավաճան թուրքի ծնկի առաջ կայնեմ, ես ինչ որ բանի հետ համատեմ։ Սա իմ դիրք որոշումն է, որպես արցախցի։ Որպես արցախցի ձեզ նաև Ես գիտեմ, հանրության մեջ ահագին մեր հանրության մեջ ահագի մեծամասնությունը համաձայն է այս խոսույթին, համաձայն է այս մոտեցումներին, իրանք սուտ են, ուզում են մոլորեցնել ժողովրդին նորից, սպառակտում են երկրի ղեկավարը պետական մակարդակով երեխու կողքին կնոջը իր մորը նվաստացնում է, իր մորը վիրավորվում է, երկրի ղեկավար բացի լինելուց տղամարդու հատկություն էլ չունի։ Դրանից հետո ինչ ներողություն խնդրել, ինչ ներողության մասին եք ստեղ խոսում։ Տղամարդ մարդ իր կյանքի ապրած ճանապարհի ընթացքում միշտ զգուշ ալնում, որ կյանքի ընթացքում այնձևի բացողումներ չանի, որ ներողություն բառը քիչ օգտագործի, կամ այդ իրավիճակում չհատմի։ Առավոտից իրիկուն ներողություն, այնձևի պատմական նշանակություն ունեցող հանգամանքների, պարտությունների այդ գորուստի տակ այստանց մի հատ ներողության անպատիժ լինելուց է։ Սրանց ներողությունը այն խոսույթը անպատիժ լինելուց է։ Անպատիժ են եղել, դրա համար շարունակում են իրենց դավաճանական գործողությունները։ Բացահայտեք այս հարցերը, չբացահայտեք, նորից եմ ասում, գլխներ գարիկների կերևա, ազգովի ազգային գլխների տվերացմա հարամ ալինելու, անիծելու են ձեզ բոլորը։ Ինքն ասում էր Արցախը տանք, խաղաղ կապրենք, հիմա ասում է, եթե ես չընտրվեմ, խաղաղ կապրենք, ինքը ընդամենը 1000 անգամ։ Ես ձեզ նորից ասեմ, կրկնեմ, իրենք միջև իշխանության գալը Արցախի խոսույթով են եկել, իրենք ոչ մեկն են, իրենք չկան, Արցախի անուն տալով, Արցախի ժողովրդի իրավունքների հետ կապված, զոհվածների անուն տալով, այս մեկ ամուսի եկել են իշխանության, հիմի հրաժարվում են այդ բառից, հրաժարվում եք, ռադներդ քաշեք, չեք կարողացել այդ հարցը լուծել, դա չի նշանակում, որ այդ հարցի լուծում չի ունեցել, դուք չեք կարողացել այդ հարցը լուծել, դրա համար մենք պահանջատեր պիտի լինենք, սա հանրային ճնշման ձևակերպումով շարունակական այս գործողությունների ինքը իր բանը շարունակություն ունենալու է, մինչև հստակ պատասխաններ չստանանք։